interesare și ușurile ți se stupat mi. Interesant că. Este un cavalat, n-ai scăsirat. Վայսերան քինչեր են, այսերան քինչեր են։ Մարդուկներ։ Հա, հələ քնած են կավարատին։ Հա։ Բայց ի՞նչա որ սենց դրել ես վրան այսերան, հələ բացի։ Դրանք աշկեր են։ Հա, սենց բացում ես, բացովի է։ Չէ, մի հան։ Հա, լավ չեմ հանում։ Տունիկ ես արել, հա, սենց։ Հա։ Բայց ի՞նչա, սրանք ինչեր են։ Եսի հա։ Եսի հավորը այդի իրանց պիժամիկների ձարակը։ Հա, այս է գարդիրոբը։ Հա։ Այս է դիվան։ Հա։ Այս է խոհանոցը։ Վա, շատ գեղեցիկ է։ Աստիճան, իրանք մոտ են որ ունենան,